Նախկանյութին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Այս պահի ամենակարևոր լուրերը հակառակորդը գրոհի փորձ է ձեռնարկել, սակայն զոհեր տալով դիմել է փախուստի։ ՊՆ խոսնակ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը Facebook-յան իր էջում գրել է. Գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում իրավիճակը կայուն լարված էր։ Վաղ առավոտյան ժամը 8:30-ի շրջանում հարավային ուղությամբ հակառակորդը կենտրոնացման շրջանից գրոհի փորձ է ձեռնարկել, սակայն կորցնելով 3 միավոր ռազմական տեխնիկա եւ տալով ավելի քան 20 զոհ ու վիրավոր, Ջեբրայելի մատույցներից գումարտակի կազմով դիմել է փախուստի։ Հայրենական Սուրբ Պատերազմը շարունակվում է։ Վահրամ Պողոսյան, Հայրենական Սուրբ Պատերազմը շարունակվում է, օրը թող բարի լինի մեր բանակի համար, Facebook-յան իր էջում գրել է Արցախի նախագահի խոսնակը։ Հյուսիսային եւ հարավային ուղություներում վերսկսվել են մարտական գործողությունները Արցախի Հանրապետության Պաշտպանության Բանակ։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը հայտնում է. Գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում իրադրությունը եղել է կայուն լարված։ Օպերատիվ մարտավարական իրադրությունն էական փոփոխությունների չի ենթարկվել։ Առանձին հատվածներում շարունակվել են փոխհրաձգությունները, հրթիռահրետանային հարվածներ։ Ներկապահին հյուսիսային եւ հարավային ուղություներում վերսկսվել է մարտական գործողությունները։ ՊԲ ստորաբաժանումները շարունակում են վստահորեն տիրապետել իրադրությանը եւ իրենց հմուտ գործողություններով ճնշում հակառակորդի ակտիվությունը։ Գիշերվա ընթացքում թշնամին շարունակել է հրթիռակոծել Ստեփանակերտը։ Այս մասին տեղեկություն է տարածել Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը։ Հրետանավորների հերթական փայլուն գործողությունը ՊԲ Արցախի Հանրապետության ՊԲ-ն նոր տեսանյութ է տարածել։ ՊԲ հրետանավորների հերթական փայլուն գործողությունները վերնագրով։ Հերիք է դուրս եկեք թուրքերի կայքերից, Հադրուտցի Մարգարիտա Քարամյանի կոչը։ Լրագրող բնապահպան ակտիվիստ Թեհմինե Ենոքյանը Facebook-յան իր էջում հրապարակել է Հադրուտի բնակիչ Մարգարիտա Քարամյանի կոչը։ Արցախի բոլոր բնակավայրերը ոնց կային այնպես էլ մնում են, հերիք է, դուրս եկեք թուրքերի կայքերից, ավելի լավ է մեր ՊՆ հաղորդագրություններին ու տեսագրություններին հետևեք, խիղճ ունեցեք, մեր տղաների սխրանքը մի նսեմացրեք, մեր տղաների հերոսությունից ու սխրանքից պետք չի վախենալ, պարտադիր այլ ուժեր փնտրել, իբր մեզ օգնական, ժամանակն է հավատանք ինքներս մեզ, մեր կարողություններին ու արժանի լինենք այն երկրին, որն ի վերջո պիտի կառուցենք միասին, շատ ծանր զոհողությունների գնով, երբ մոտ են լինում հաղթանակին, իհայտ են գալիս նաև հաղթական գողացողները, մեր ուժերի նկատմամբ կասկածարուցողները։ Ի վերջո, այսքան տարի պատերազմում հաղթանակած երկրի հաղթանակը մսխվել է, եկեք տեր կանգնենք մեր տղաների հերոսությանը, սխրանքին, մեր երկրին, մեր հաղթանակին, քանի որ այն այլևս չի վաճառվի։